Սիրելի հինգյակներ, ձեզանից լինում է շատ լավ վերլուծաբաններ, ֆինանսիստներ, բիզնեսմեններ, հաշվապահներ, ինչ կապված է մեծ մասշտաբների հետ, տնտեսագետներ, ուսուցիչներ, հա, որ օնլայն բավականին մեծ խմբի հետ դուք կարող եք աշխատել, թվագետներ, ինչը կապված է պրոդուկտների հետ, որ դուք ստեղ կարող եք ստեղծել լավ պրոդուկտ, էզոթերիկայի հետ կապված, հա, քաղաքական, կստացի, լավ վերլուծաբաններ են լինում հինգերից, նաև կան հեքիաթ ասածներ։ Հինգերին մենակ մեկ պրոբլեմ ունեն, որ նրանք չեն սիրում մի տեղում կանգնել, դոփել։ Իրանք անընդհատ սենց շարժվում են։ Ես ինչու եմ ասում, որ ես ոչ մի թվագետի հետ հաշվի չեմ առնում իրենց տեսանկյունը, իհարկե հարգելով իրենց աշխատանքը, որովհետև ես ունեմ իմ պանյատյան, հա, որովհետև ես բավականին շատ ուսումնասիրել եմ տարոլոգիան և ամեն թիվը այստեղ տարոլոգիայում այնպիսի գաղտնիքներ ունի, որ անգամ թվագետները կարող են երազել այս մասին, իրականությունը իմանալ և ձեզ բացահայտ ասել, որովհետև հինգերի մասին շատ ժամանակ ստեր են փչում, այնքան էլ իրականությանը չի համապատասխանում։ Հինգերի մոտ կարևոր է, որպեսզի ձեր հոգևոր արժեքները դուք զարգացնեք, ամենակարևոր բանը այն, ինչ սիրում եք, դուք պետք է դրանով զբաղվեք, ես դա ձեզ բացատրեցի, հա, թե ինչի հետ է կապված հաշվարկների և այլ, և այլ, և այլ, և սա բավականին էլի մեծ կապ ունի մասշտաբների հետ։ Եվ եթե դուք այսօրվա դրությամբ ունեք խնդիրներ, սիրելի հինգյակներ, և ես կարծում եմ, որ շատերի մոտ, այո, կարող է լինի խնդիրներ, որովհետև մի աշխատանքի տեղ դուք կարող է չիմանաք ձեր այս մեծ պոտենցիալի մասին, թե ինչպես բացեք և առաջ գնաք սիրելով վերջապես ձեր աշխատանքը, որը դուք գտնում եք, հա, ձեր սիրելի գործով զբաղվելով, որը ձեզ կոգևորի և առաջ կտանի։ Նաև այստեղ մեծ կապ ունի 5 թվանշանի ներքո ծնվածների մոտ ինտելեկտը, ինչը կապ ունի ինտելեկտի հետ։ Դուք պետք է ինձ նման, ես էլ եմ 5, կարողանաք շատ շուտ ինֆորմացիան, հա, ստանաք և այդ ինֆորմացիան սկսեք աշխատացնել։ Օրինակ, իմ ինֆորմացիա ստանալը, դա մեծ կապ ունի օդի տարերքի հետ, Մերկուրի մոլորակն է, հա, ինտելեկտի հետ, մեծ կապ ունի վերին ուժերի հետ, որտեղից գալիս է ինձ։